Մեր օրերում բարդ է պատկերացնել ինքնատիրով ճամփորդությունն առանց էլեկտրոնային սարքավորումների։ Մարդիկ ճամփորդելիս հաճախ աշխատանքի բերումով օգտվում են համակարգիչներից, iPad-ներից և չեն պատկերացնում, ինչ պետք է անեն այս նոր արգելքի պարագայում։ Ահաբեկչական խմբավորումներն էլեկտրոնային սարքավորումները երբեմն օգտագործում են որպես պայթուցիկներ։ Վերջին դեպքը գրանցվել էր Սոմալի մեկնող օթանավում։ Այս համատեքստում Թրամփի վարչակազմը երեքշաբթի օրը հայտարարեց ահաբեկչության դեմ պայքարի շրջանակներում նոր սահմանափակման մասին։ Ըստ հետախուզական ծառայությունների, ահաբեկչական խմբավորումները շարունակում են թիրախավորել կոմերցիոն ավիաընկերությունները, օգտագործելով նորագույն տեխնոլոգիաներն ու սարքավորումները ահաբեկչական գործողություններ իրականացնելու համար։ Շաբթի օրը բրիտանական կառավարությունը նույնպես հայտարարեց նմանատիպ սահմանափակման մասին, որից հետո ուղևորներն օդանավակայաններում ավելի խստացված ստուգումներ են անցնում։ Ինչևէ, անվտանգության հարցերով փորձագետները տեղին են համարում այս նոր սահմանափակումը։ Էլեկտրոնային սարքավորումների վերաբերյալ այս նոր սահմանափակումը անհնարին կդարձնի ահաբեկիչների կողմից այս ճանապարհով պայթյուն իրականացնելու ծրագրերը։ Ըստ նոր սահմանափակման, Հյուսիսային Աֆրիկայի և Մերձավոր Արևելքի մի շարք երկրներից ԱՄՆ և Մեծ Բրիտանիա մեկնող ուղևորներին կարգելվի իրենց հետ օդանավ տանել էլեկտրոնային սարքավորումներ։ Այս նոր սահմանափակման արդյունքում 8 մահմեդական երկրներից, Եգիպտոսից, Հորդանանից, Քուվեյթից, Մարոկկոից, Քաթարից, Սաուդյան Արաբիայից, Թուրքիայից և Արաբական Միացյալ Էմիրություններից դեպի ԱՄՆ և Մեծ Բրիտանիա ճամփորդող ուղևորների թռիչքները հավանաբար կլինեն երկար և ձանձրալի։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։